Բարի երեկո, դուք դիտում եք Հորիզոնի գլխավոր թողարկումը։ Պաշտպանության նախարարությունը հերթական անգամ հերքել են Ադրբեջանի պաշտպանության նախարարության հաղորդագրությունը, թե իբր ապրիլի 28-ին ժամը 00:25-ի սահմաններում Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել սահմանագոտու արևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ։ Հաղորդագրությունը չի համապատասխանում իրականությանը, նշել է պաշտպանական գերատեսչությունը, միաժամանակ հիշեցնելով, որ Հայաստանի վարչապետի աշխատակազմն առաջարկել է հրադադարի ռեժիմի խախտման դեպքերի եւ կամ այդ մասին տեղեկությունների հետաքննության Հայաստան-Ադրբեջան համատեղ մեխանիզմ ստեղծել, ինչին մինչ օրս Ադրբեջանը չի արձագանքել։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը վերահաստատում է, որ Հայաստանի վարչապետի աշխատակազմի դիրքորոշմանը համապատասխան պատրաստ է հետաքննել Ադրբեջանի պաշտպանության նախարարության հաղորդագրությունը հիմնավորող փաստերը, դրանք Հայաստանին փոխանցելու պարագայում, ասվում է Հայաստանի պաշտպանության նախարարության հաղորդագրության մեջ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Էստոնիայի Հանրապետություն պաշտոնական այցի շրջանակում հանդիպումներ է ունեցել այդ երկրի նախագահի, խորհրդարանի նախագահի, ինչպես նաև Էստոնիայում հայ համայնքի ներկայացուցիչների հետ։ Մանրամասները ռեպորտաժում։ Ալինի միջազգային օդանավակայանում Հայաստանի վարչապետին դիմավորել են Էստոնիայի կառավարության և դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչները։ Երեկ Նիկոլ Փաշինյանը նախ այցելել է Տալինի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցի։ Վարչապետին դիմավորել է Բալթյան երկրների հայոց թեմի առաջնորդ գերաշնորհ Տեր Վազգեն arczepiskopos Միրզախանյանը։ Կատարվել է մոմավառություն, վարչապետը ծաղիկներ է խոնարհել եկեղեցու բակում կանգնեցված խաչքարի մոտ։ Նիկոլ Փաշինյանի պաշտոնական այցի երկրորդ օրը մեկնարկել է Էստոնիայի Հանրապետության նախագահական նստավայր այցով, որտեղ վարչապետը գրառում է կատարել պատվավոր հյուրերի գրքում։ Այնուհետև տեղի է ունեցել Նիկոլ Փաշինյանի և Էստոնիայի Հանրապետության նախագահ Ալար Կարիսի հանդիպումը։ Էստոնիայի նախագահը ողջունել է Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնական այցը, նշել հայ և էստոնացի ժողովուրդների միջև գոյություն ունեցող բազմադարյա կապերը, ընդգծելով, որ դրանք լավ հիմք են երկկողմ համագործակցության ընդլայնման համար։ Վարչապետ Փաշինյանն էլ շնորհակալություն է հայտնել ջերմ ընդունելության համար և ընդգծել, որ Հայաստանը բարձր է գնահատում Էստոնիայի հետ հարաբերությունները, որոնք հիմնված են փոխադարձ հարգանքի և բարեկամության պատմական ավանդույթների վրա։ Հանդիպման ընթացքում քննարկվել են Հայաստանում ժողովրդավարական ինստիտուտների զարգացման, պետական կառավարման, տնտեսության և արդարադատության ոլորտներում իրականացվող բարեփոխումների ընթացքը։ Վարչապետ Փաշինյանը կարևորել է այս ուղղությամբ Էստոնիայի աջակցությունը և փորձի փոխանակումը։ Հայաստան-Ադրբեջան խաղաղության գործընթացին անդրադառնալիս Նիկոլ Փաշինյանը նշել է, որ Հայաստանը բարձր է գնահատում Էստոնիայի անսասան աջակցությունը Հայաստանի Հանրապետության կառավարության տարածաշրջանում երկարատև խաղաղություն և կայունություն հաստատելու ջանքերին, ինչպես նաև Էստոնիայի հստակ դիրքորոշումը Հայաստանի տարածքային ամբողջականության պաշտպանության հարցում։ Ալար Կարիսը ողջունել է Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրի շուրջ ձեռք բերված համաձայնությունը և հույս հայտնել, որ այն հնարավորինս շուտ կստորագրվի։ Էստոնիայի նախագահը վերահաստատել է իր երկրի աջակցությունը Հարավային Կովկասում երկարատև խաղաղության և կայունության ապահովման ջանքերին։ Կողմերը մտքեր են փոխանակել նաև Հայաստան-Եվրոպական միություն հարաբերությունների հետագա զարգացման և համագործակցության ընդլայնման շուրջ։ Պաշտոնական այցի շրջանակում տեղի ունեցել վարչապետ Նիկոլ Փաշինյանի և Էստոնիայի խորհրդարանի Ռիգիկ Կոգուի նախագահի Լաուրի Հուսարի հանդիպումը։ Վարչապետը նախ գրառում է կատարել պատվավոր հյուրերի գրքում, այնուհետև հանդիպումը շարունակվել է աշխատանքային ճաշի շրջանակում։ Էստոնիայի խորհրդարանի նախագահը կարևորել է Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնական այցը, վստահություն հայտնելով, որ երկկողմ փոխգործակցությունը կընդլայնվի և կամրապնդվի։ Զրուցակիցները կարևորել են Հայաստան-Էստոնիա միջխորհրդարանական համագործակցությունը, այդ թվում միջազգային հարթակներում։ Անդրադարձ է կատարվել Հայաստան-Եվրոպական միություն հարաբերությունների հետագա զարգացմանը։ Մտքեր են փոխանակվել նաև տարածաշրջանային նշանակության հարցերի, մասնավորապես Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության գործընթացի շուրջ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն իր կեցավայրում ընդունել է Էստոնիայի Հանրապետության արտաքին գործերի նախարար Մարգուս Ցաքնանին։ Հանդիպման ընթացքում կողմերը քննարկել են Հայաստան-Էստոնիա երկկողմ հարաբերությունների օրակարգին վերաբերող հարցեր, կարևորելով քաղաքական, տնտեսական և միջմշակութային համագործակցության զարգացման հեռանկարները։ Անդրադարձել են Հարավային Կովկասում տեղի ունեցող զարգացումներին, մասնավորապես Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության գործընթացին։ Կողմերը շեշտել են խաղաղության համաձայնագրի ստորագրման կարևորությունը տարածաշրջանում երկարատև խաղաղության և կայունության ապահովման տեսանկյունից։ Հայ համայնքի ներկայացուցիչների հետ հանդիպմանը վարչապետը խոսել է Հայաստանի և Էստոնիայի միջև հարաբերությունների զարգացման հեռանկարներից։ Նիկոլ Փաշինյանը ներկայացրել է իրական Հայաստանի գաղափարախոսությունը, անդրադարձել Հայաստանի առջև ծառացած մարտահրավերներին ու դրանց հաղթահարման հնարավորություններին։
Ապա վարչապետը պատասխանել է ներկաների հարցերին, որոնք վերաբերել են տարածաշրջանային գործընթացներին, Հայաստանի Հանրապետության կառավարության խաղաղության օրակարգին, առաջնահերթություններին, Հայաստանի զարգացմանը միտված ծրագրերին ու նախաձեռնություններին։ Նիկոլ Փաշինյանն այցելել է նաև Տալինում գտնվող կոմունիզմի զոհերի հուշահամալիր։ Վարչապետին ուղեկցել է Էստոնիայի պատմական հիշողության ինստիտուտի խորհրդի անդամ Մարտին Անդրելլերը, ով ներկայացրել է հուշահամալիրի ստեղծման պատմությունը եւ խորհրդանշական նշանակությունը։ Նիկոլ Փաշինյանը ծաղիկներ է խոնարհել հուշապատի մոտ, հարգանքի տուրք մատուցելով կոմունիզմի զոհերի հիշատակին։ Տիգրան Հովակիմյան, Հորիզոն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Տալինում այցելել է նաև Էստոնիա բրիֆինգ կենտրոն։ Կենտրոնի ղեկավարը վարչապետին է ներկայացրել Էստոնիայի թվայնացման եւ էլեկտրոնային կառավարման կառուցվածքը, թվայնացման ուղղությամբ իրականացված եւ առաջիկայում նախատեսվող ծրագրերը։ Վարչապետ Փաշինյանն ուսանելի է համարել Էստոնիայում թվայնացման եւ էլեկտրոնային կառավարման ուղղությամբ իրականացված աշխատանքները եւ ընդգծել, որ Հայաստանի կառավարության համար պետական կառավարման համակարգի թվայնացումը առաջնահերթություն է։ Երկրի ղեկավարը կարևորել է այդ ուղղությամբ էստոնական փորձի փոխանակումն ու համատեղ ծրագրերի իրականացումը։ Էստոնիա բրիֆինգ կենտրոնի ղեկավարը համագործակցության եւ ունեցած փորձը հայ գործընկերներին փոխանցելու պատրաստակամություն է հայտնել։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը Կատարի պետություն կատարած աշխատանքային այցի ընթացքում հարց ու պատասխանի ձևաչափով մասնակցել է համաշխարհային անվտանգության ֆորումին։ Հարց ու պատասխանի ընթացքում Արմեն Գրիգորյանը անդրադարձել է Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացին եւ խաղաղության համաձայնագրի ստորագրման ուղղված Հայաստանի կողմից իրականացվող քայլերին։ Անվտանգության խորհրդի քարտուղարը անդրադարձել է նաեւ Հայաստանի կառավարության կողմից առաջ քաշված խաղաղության խաչմերուկ նախագծին, որպես կարևոր տնտեսական նախաձեռնություն ուղղված Հարավային Կովկասում կայուն եւ հարատև խաղաղություն հաստատելուն։ Իրանի նախագահ Մասուդ Փեզեշքյանը պաշտոնական այցով Բաքվում է, կայացել է նրա բանակցությունները Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ։ Թեմայի շուրջ կզրուցենք Արտյոմ Երկանյանի հետ։ Արտյոմ, այցի մասին կարծես նախապես հայտարարված չէր։ Իրականում դեռևս ամռանն էր Իլհամ Ալիևը հրավիրել Մասուդ Փեզեշքյանին Բաքու այցելել, սակայն այդ հրավերը իրականացուն դարձնելու համար մոտ գրեթե 9 ամիս պահանջվեց։ Վերջին անգամ Իրանի նախագահը Բաքու էր այցելել անցած տարվա մայիսին, դա Էբրահիմ Ռայիսին էր եւ հիշում ես յետադարձի ճանապարհին նրա ուղղաթիռը դեռևս մինչ օրս մինչև վերջ չհետաքննած պայմաններում կործանվել էր։ Եվ մինչ օրս դեռ հարցեր կան եւ այդ հարցերից մի քանիսը կապված է նրա հետ, թե ինչ դեր է ունեցել այս ամենում Ադրբեջանը։ Ինչևէ, հայտնի էր, որ Ռայիսին պատրաստվում էր նաեւ Երևան մեկնել, իսկ այն մասին, թե արդյոք Փեզեշքյանը գալու է Երևան, որևէ պաշտոնական համենայն դեպս տեղեկություն մինչ օրս չկա։ Ըստ ոչ պաշտոնական տեղեկությունների այդպիսի այցը իսկապես ծրագրվում է։ Արտյոմ, այցը տեղի ունենում այն ժամանակ, երբ Իրանի ու Ադրբեջանի միջև հարաբերությունները դժվարին փուլում են, գոնե թե բարեկամական չես անվանի այդ հարաբերությունները։ Առնվազն մեղմ ասած, Փեզեշքյանը այցից առաջ հայտարարել էր, որ իր այս այցը նոր էջ է բացելու Իրանի եւ Ադրբեջանի միջև հարաբերություններում, իսկ այդ հարաբերություններում լարվածությունը ել ավելի էր աճել Թեհրանում Ադրբեջանի դեսպանությունում նախանցած տարվա հունվարին տեղի ունեցած ահաբեկչության հետևանքով, երբ էթնիկ մի ադրբեջանցի հարձակում էր կատարել դեսպանության անվտանգության ծառայության աշխատակիցների վրա, արդյունքում եղավ 1 զոհ, մի քանի վիրավոր։ Դրանից հետո Ադրբեջանը պարզապես օգտագործեց այդ առիթը դեսպանությունը փակելու, դիվանագիտական այսպես դեմարշներ կազմակերպելու համար։ Իրականում դա ընդամենը պատրվակ էր, որը օգտագործել էր Ադրբեջանը, իսկ իրական պատճառն այն էր, որ Իրանը շատ հստակ էր դրել իր մոտեցումը այն հարցում, որ Ադրբեջանի պահանջները ուղղված Հայաստանին, կապված այդ Սյունիքի տարածքով սուվերեն միջանցքի, անհիմն են եւ հակասում են Իրանի պետական շահերին։ Անգամ այդ զորավարժությունների շարքից հետո հարաբերությունները կտրուկ վարդարացել էին եւ անգամ ուժային բախման վտանգ էր առաջացել։ Անցած տարվա ամռանը հուլիսին որոշ այսպես ջերմացում տեղի ունեցավ այն բանից հետո, երբ Իրանում ցմահ ազատազրկման դատապարտեցին այն ադրբեջանցի ոճրագործին, որը
հարձակումներ կատարել, բայց չէին շտապում իրականացնել մահապատժի այդ դատավճիռը։ Իլհամ Ալիևը մի քանի օր առաջ անդրադարձել էր այդ խնդրին, հայտարարելով, որ Իրանի եւ Ադրբեջանի միջև վերջնական հարաբերությունների բարելավումը կարող է տեղի ունենալ միայն այն բանից հետո, երբ ահաբեկիչը պատժվի։ Եվ ահա երեք հայտնի դարձավ, որ ամեն ինչ պատրաստ է, որպեսզի մահապատիժը ի կատարածվի եւ ամենայն հավանականությամբ մոտ օրերի ընթացքում Յասին Հուսեյնզադեն այդ ահաբեկիչը իսկապես կիրականացվի նրա հանդեպ մահապատժի վճիռը։ Բաքվում հույսեր են կապում, որ Իրանի նոր նախագահ ադրբեջանցի է, այդ հույսերն արդարանում են։ Մեսուդ Փեզեշքյանը իսկապես էթնիկ ադրբեջանցի է, երբեք չի թաքցրել եւ անգամ տանը իր զավակների հետ ադրբեջաներեն է խոսում եւ դա Բաքվում որոշ այսպես անհիմն հույսերի հիմք էր դա դարձել։ Ադրբեջանի իշխանամետ մամուլը գրում էր այն մասին, որ քանի որ ադրբեջանցի է ընտրվել Իրանի նախագահ, դա զգալիորեն կօգնի Թեհրանի հետ հարաբերությունների բարելավման հարցում։ Իհարկե այս հույսերը անհիմն էին, քանի որ Փեզեշքյանի համար առաջնահերթին են ոչ թե նրա էթնիկ ծագման հետ կապված նկատառումները, այլ պետական շահը, որը ակնթայտորեն հակասում է Ադրբեջանի շահին։ Եվ այս այցից մի քանի օր առաջ Ադրբեջանի պետական հեռուստաընկերությանը տված հարցազրույցում Փեզեշքյանը մի քանի շատ կարևոր ազդակ էր ուղղել Ադրբեջանի իշխանություններին։ Դրանցից մեկը հետևյալն է, որ Իրանը այսուհետ եւս շարունակելու է պաշտպանել Հայաստանի օրինական իրավունքները, մեջբերև նրա խոսքերը։ Մեր ու Ադրբեջանի միջև թշնամանք չկա, մենք միշտ պաշտպանել ենք Ադրբեջանի իրավունքները, ինչպես եւ պաշտպանում ենք Հայաստանին իր օրինական իրավունքների շրջանակներում։ Սա բառացիորեն մեջբերում էր։ Երկրորդ ազդակն կապված այն բանի հետ, որ Իրանը չի հանդուրժի ոչ մի միջանցք Հայաստանի տարածքով։ Մեջբերեմ նրա խոսքն, այսինքն ոչ թե մեջբերեմ, նկարագրեմ։ Նա ասել է, որ Իրանը իր կողմից շատ շուտով կիրականացնի այն միջանցքը, որը կկապի Ադրբեջանի հիմնական տարածքը Նախիջևանի հետ Իրանի տարածքով եւ այստեղ ոչինչ չի խանգարի Ադրբեջանին օգտվել այս տրանսպորտային խողովակից։ Այսինքն սա զգուշացում է Ադրբեջանին, որ եթե դուք իսկապես տրանսպորտային ուղի եք ցանկանում, ապա այդ ուղին մենք ձեզ կտրամադրենք եւ Հայաստանը դրա հետ որևէ կապ չունի։ Իսկ եթե ձեր ուզածը այլ բան է, ապա այստեղ արդեն գործ պետք է ունենաք Իրանի հետ, քանի որ Իրանի ազգային շահերին դա ակնհայտորեն հակասում է։ Արտեմ, ինչ է հայտնի բանակցությունների թեմաների մասին։ Փեզեշքյանը շատ ներկայացչական պատվիրակության ուղեկցությամբ է Բաքու մեկնել, 120 հոգի ուրեմն դիվանագետ, գործարար, պաշտոնյա է նրան ուղեկցում, այդ թվում նախարարներ եւ հյուսիսային նահանգների նահանգապետեր։ Բանակցությունները Բաքվում տեղի ունեցան նախ նեղ կազմով, այնուհետ ընդլայնված կազմով, մի շարք փաստաթղթերը ստորագրվեցին ոչ այդքան կարևոր։ Կարծում եմ գլխավոր թեման Փեզեշքյան Ալիև բանակցությունների իհարկե Իրանի եւ Իսրայելի միջև առճակատումն է եւ այս առճակատման հարցում Ադրբեջանի դերն է, թե ինչպիսին կլինի Ադրբեջանի գործողությունը, եթե Իսրայելի եւ Իրանի միջև առճակատումը ուժային ֆազայի հասնի։ Եվ պատահական չէ, որ այս այցից հաշված օրեր անց, իսկ ավելի կոնկրետ մայիսի 8-ին Բաքու է ժամանելու Իսրայելի վարչապետ Բենյամին Նետանյահուն եւ մնալու է Բաքվում 3 օր։ Այսինքն դա եւս վկայում է այն մասին, որ այս երկու այցերը այսպես կապակցված են եւ Ադրբեջանը այստեղ որոշակի բավական մեծ դեր ունի։ Մյուս կարևորագույն թեման դա այն տրանսպորտային նախագծերն են, որոնք կապում են Իրանը Ռուսաստանի հետ Ադրբեջանի տարածքով եւ նաեւ էներգետիկ նախագծերը։ Դա վերաբերվում է Ադրբեջանի տարածքով Իրանի եւ Ռուսաստանի միջև գազային փոխանակումների գործարքին եւ Ռեշտ Աստարա երկաթգծային նախագծին, որը վաղուց արդեն չեն կարողանում իրականություն դարձնել ռուսներն ու ադրբեջանցիները, քանի որ Իրանը չի ձգտում զարկ տա, այսինքն առաջ տանել այս նախագիծը։ Եվ իհարկե կասկած չունեմ, որ այս բանակցություններում շոշափվել է նաև հայկական թեման, մասնավորապես այն նախագիծը, որը Բաքվում Զանգեզուրի միջանցք են կոչում, եւ հայ-ադրբեջանական խաղաղ համաձայնագրի կնքման հարցը, որը եւս վերաբերվում է ուղղակիորեն Իրանի շահերին։ Շնորհակալություն, Արտем։
Ավարտվեց հորիզոնի այս թողարկումը կարճատև դադար, որից հետո կվերադառնանք նոր տեղեկատվությամբ։ Դուք դիտում եք հեռանկարը։ Իրանի նախագահը Ադրբեջանում է։ Մինչ Բաքու մեկնել է, Մասուդ Փեզեշքյանը հարցազրույց է տվել եւ անդրադարձել նաեւ հայ-ադրբեջանական հարաբերություններին։ Այս եւ այլ թեմաների շուրջ այսօր կզրուցենք անվտանգային քաղաքականության հետազոտական կենտրոնի փորձագետ Ռոբերտ Ղևոնդյանի հետ։ Պարոն Ղևոնդյան, շնորհակալություն մեր հրավերության համար։ Այս այցը կարող է փոփոխություններ առաջացնել Ադրբեջանի դիրքորոշումներում տարածաշրջանային հարցերի շուրջ։ Իհարկե չի կարող փոփոխություններ առաջացնել, ընդհակառակը այս այցը հավանաբար ավելի կամրապնդի կողմերի դիրքորոշումները ընդհանուր մոտեցումների շուրջ, առավել եւս որ նախորդին տրված իր հարցազրույցում Փեզեշքյանը հստակորեն ընդգծեց այն, ինչի մասին Իրանը մշտապես խոսում է, առ այն, որ դեմ է սահմանների փոփոխությանը եւ առ այն, որ նա ճանապարհ է տրամադրում, Իրանը ճանապարհ է տրամադրում Ադրբեջանի Նախիջևան հասնելու համար։ Այսինքն, այստեղ տեղում պարզապես կարմիր գծերի վերահաստատումն է նաև նպատակ, այդ դեպքում այդ այցը ինչ նպատակով է։ Երկկողմանի բազմաթիվ օրակարգեր կան, կա խնդիր կապված ադրբեջանա-իրանական հարաբերությունների հետ, որտեղ Ադրբեջանը սպասում էր տեսնել, թե ինչպես կզարգանան ամերիկա-իրանյան հարաբերությունները եւ այն ֆոնին, որ կարծես թե Միացյալ Նահանգների եւ Իրանի մեջ հարաբերությունների խնդիրներ, որպես այդպեսին չեն ծագում եւ հարաբերությունները կարծես թե նորմալ հունով զարգանում են, կարծես թե մենք կարողացանք խուսափել Իրանի նկատմամբ զինված գործողություններ իրականացնելուց եւ այս ֆոնին հավանաբար Ադրբեջանը փորձում է վերաբեռնել Իրանի հետ հարաբերությունները։ Ես չեմ կարծում, որ այս այցը ունի Հայաստանի հետ կապված օրակարգ, թեև Հայաստանի հետ կապված այն խնդիրները, որոնց մասին մենք բազմաթիվ անգամներ լսել ենք, ինչպես ասացի, կվերահաստատվեն։ Պարոն Ղևոնդյան, Իրանի նախագահը մինչև Բաքու մեկնելը հայտարարել է, թե աշխատում են պատրաստել Իրանի ճանապարհը, որպեսզի ադրբեջանցիները կարողանան Իրանի տարածքով հասնել Նախիջևան։ Սա կարող է այլընտրանք լինել Բաքվի համար եւ հրաժարվեն այսպես կոչված Զանգեզուրի միջանցքից։ Զանգեզուրի միջանցքը մի փոքր այլ տրամաբանություն ունի, այստեղ Չինաստանի հետաքրքրությունները կան կապված նրա հետ, որ Չինաստանը չի ցանկանում, որ այդ ճանապարհը կամ միջին միջանցքը, այսպես ասենք, կամ միջին միջանցքի ճյուղերից մեկը անցնի Իրանով, Չինաստանի համար ցանկալի կլինի, որպեսզի միջին միջանցքի ճյուղը անցնի Հայաստանով, անցնի Ադրբեջան, Հայաստան, Թուրքիա շրջանակներով, թեև կա նաև Իրանով անցնող ճանապարհ, ընդ որում ոչ միայն դեպի Թուրքիա, ոչ միայն դեպի Նախիջևան, այլև հյուսիս-հարավի որոշակի հատված՝ Իրան, Հայաստան, Վրաստան եւ Սևծով, սա էլ Չինաստանի հետաքրքրությունների մեջ մտնում է, բայց ընդհանուր առմամբ պետք է նշենք, որ Հայաստանով անցնող ճանապարհի վերաբերյալ կա փոխըմբռնում, թե Հայաստանի եւ Չինաստանի միջև, թե Եվրամիության եւ Չինաստանի միջև, թե Եվրամիության եւ Հայաստանի միջև, այսինքն այստեղ բազմաթիվ կողմեր հետաքրքրություններ ունեն, այնպես որ պետք է նշել, որ սա այլընտրանք չէ, սա եւս մեկ ճանապարհ է, զուգահեռ ճանապարհ է, բայց սա այլընտրանք չէ։ Առավել եւս, որ Ադրբեջանը դեռևս հույս ունի, որ ստանալու է շատ ավելի լավ պայմաններով ճանապարհ Հայաստանով անցնող, քան Իրանով անցնող ճանապարհն է։ Եկեք հիշենք, որ Ալիևը խոսում էր այն մասին, թե Իրանով անցնող ճանապարհին համարժեք ճանապարհ Հայաստանով ընդունելի չէ։ Ես նշեմ, որ վերջերս իրանցի ներողություն ադրբեջանցի փորձագետներից մեկի հետ բանավեճի ընթացքում փորձագետը նշում էր, թե քանի որ կոնֆլիկտ է եղել Հայաստանի հետ, այդ պատճառով Հայաստանով անցնող ճանապարհը չի կարող լինել որպես միջպետական, բայց ես գտնում եմ, որ սա ավելի շատ մանիպուլյատիվ պնդում է, ընդհակառակը Հայաստանով անցնող ճանապարհը հենց կոնֆլիկտի պատճառով, հետկոնֆլիկտային իրավիճակի պատճառով պետք է լինի միջպետական եւ պետությունները պետք է ունենան իրավասություն իրենց ճանապարհներով օգտագործելու դեպքում։ Տեսեք, Հայաստանի վարչապետն էլ ըստ էության հայտարարում է, որ Հայաստանն էլ դեմ չէ անխոչնդոտ անցման։ Պարզապես այստեղ խնդիրը այդ բառի մեկնաբանությունների մեջ է։ Ես կարծում եմ այստեղ խնդիրն այն է, որ Ադրբեջանը հույս ունի ստանալ արտատարածքային միջանցք։ Այսինքն Ադրբեջանը հույս ունի անցկացնել ապրանքներ, որոնք Հայաստանի վերահսկողության տակ որևէ դեպքում որևէ ձևով չեն գտնվի։ Իհարկե սա ընդունելի չէ Հայաստանի համար, բայց այստեղ նորից հողում անելով իմ նշած փորձագետին բանավեճի ընթացքում ես պետք է նշեմ, որ նրանք կարծում են, թե քանի որ Նախիջևանը Ադրբեջանի մաս է, ապա այն ապրանքները, որոնք
նախատեսված են Նախիջևանում սպառման համար, ներողություն պետք է անցնեն առանց վերահսկողության։ Այն ապրանքները, որոնք տարանցիկ տեղափոխման համար են, կարող են ենթարկվել վերահսկողության։ Տեսեք, ըստ Իրանի նախագահի Ադրբեջանի եւ Հայաստանի միջև սահմանային եւ տարածքային հարցերը կլուծվեն այն ժամանակ, երբ երկու երկրների միջև առևտրային եւ քաղաքական հարաբերությունները լուծվեն յուրաքանչյուր կողմի իրավունքների փոխադարձ հարգանքի վրա։ Այսինքն ձեր խոսքից ըստ էության ենթադրելի է, որ Ադրբեջանը պատրաստ չէ դրան։ Իհարկե պատրաստ չէ դրան Ադրբեջանը, եկեք հիշենք, որ վերջերս Հայաստանի վարչապետը հայտարարեց, թե Ադրբեջանը ցանկանում է բացել տարածաշրջանը, բայց այնպես որպեսզի Հայաստանը դրանից չօգտվի։ Իհարկե սա նոնսենս է, բայց փաստացի Ադրբեջանի գործողությունները, Ադրբեջանից հնչող հայտարարությունները, եթե խորը վերլուծենք, ապա կարծես թե տրամաբանությունը հենց այդպիսին է, Հայաստանը չունենա իրավունքներ, Հայաստանը չունենա զարգացում, չունենա հնարավորություններ, իսկ Ադրբեջանը այդ ամենը ստանա։ Սա Հայաստանի համար ընդունելի չէ։ Իսկ այս կոնսենսուսի բացակայության դեպքում զարգացումները դեպի ուր կարող են գնալ փակուղի։ Երկու տարբերակ կա, առաջինը լճացումն է, որի նշանները արդեն երևում են, եւ երկրորդը, եթե Ադրբեջանի նկատմամբ լինի համապատասխան ճնշում եւ Ադրբեջանը ի վերջո գնա համաձայնությունների Հայաստանի հետ։ Ես ճիշտն ասած այս պահին այդ ճնշումը չեմ տեսնում, բայց այնպես չէ, որ այդ ճնշումը հնարավոր չէ, գուցե զարգացումներ լինեն այնպիսին, որ այդ ճնշմանը ի վերջո հասնենք։ Ինչու հասնենք, որովհետև Հայաստանը եւս պետք է լինի այդ ճնշում գործադրող կողմերից մեկը Ադրբեջանի նկատմամբ, իսկ եթե լճացում լինի, այդ լճացումը կարող է երկար ժամանակ այս իրավիճակը պահպանել։ Ես ճիշտն ասած շատ քիչ հավանական եմ համարում, որ կարող է պայթել իրավիճակը, այսինքն կարող է լճացումը բերել Ադրբեջանի կողմից ռազմական գործողությունների, ինչու որովհետև Ադրբեջանը ուղղակի ռազմական գործողությունների միջոցով ստանալու ոչինչ չունի։ Այն ինչի մասին մենք խոսում ենք, Ադրբեջանը կարողանա ունենալ հնարավորություններ, Հայաստանը չունենա հնարավորություններ, այնինչ ցանկանում է Ադրբեջանը, այդ նպատակը ռազմական միջոցներով իրագործելի չէ։ Պարոն Ղևոնդյան, իսկ այն, որ Իրանի նախագահը Բաքվում այսօր հայտարարեց, թե Ղարաբաղը Ադրբեջանի անքակտելի մասն է եւ իրենք հարգանքով են մոտենում դրան, սա նորություն էր ձեզ համար, որովհետեւ կարծես թե տարբեր վերլուծական դաշտերում սկսեցին, այ մեր բարեկամ Իրանը սկսեց նման հայտարարություն անել, բայց կարծես թե այդ հայտարարության առաջին անգամ չէ, որ հանդիպում ենք Իրանի կողմից։ Ոչ միայն Իրանի կողմից, եկեք ուշադրություն դարձնենք, թե որ երկիրը այդպիսի բան չի ասել, սկսած Ռուսաստանից, նույնիսկ Հայաստանն է ընդունել Ադրբեջանի սահմանները 86640 կիլոմետր եւ պետք է նշել, որ սա նորություն չէ։ Իսկապես աշխարհի բոլոր երկրները ընդունում են, որ Արցախը Ադրբեջանի անկախտելի մաս է։ Այսօր դա իրականություն է, մեզ դուր գա դա, թե դուր չգա։ Իսկ ինչպես եք վերաբերվում վերլուծաբանների այն դիտարկումներին, թե վարչապետի այցը Մոսկվա հաղթանակի 80-ամյա հոբելյանական միջոցառումների հետ կապված Եվրամիության հետ հարաբերություններին կարող է հարված հասցնել։ Դուք գիտեք այդ տեսակետը։ Որոշակիորեն համաձայն եմ, ոչ թե հարված հասցնել խնդիրներ ստեղծելու առումով, այլ հարված հասցնել հեղինակության առումով, Հայաստանի հեղինակության առումով, բայց մյուս կողմից եկեք տեսնենք, թե ինչով կվերադառնա վարչապետը Մոսկվայից, գուցե վերադառնում է այնպիսի համաձայնություն ձեռք բերած, որից հետո որ մենք խոսում ենք այն մասին, որ այցելությունը ամեն դեպքում օգտակար էր մեզ համար եւ կարողանում է այդ համաձայնությունը այդպես ճակերտներում վաճառել Եվրամիության վրա, այսինքն ունենալ այնպիսի մի համաձայնություն, ձեռք բերել այնպիսի մի պայմանավորվածություն, որը ցույց կտա, որ մենք ընդհակառակը այդ այցելությունից հետո այդ համաձայնության արդյունքում ավելի մերձեցանք Եվրամիությանը եւ ավելի հեռացանք Ռուսաստանից։ Եթե դա տեղի ունենա, ապա կարելի է ասել, որ մենք չեզոքացրինք այն խնդիրները, որոնք կարող էին առաջանալ։ Եթե դա տեղի չունենա, ապա ես կհամաձայնեմ փորձագետների հետ, որ հեղինակության առումով մենք կորցրինք։ Իսկ ինչ կարող էր մեզ տալ չգնալը։ Դրանից ինչ որ դիվիդենդներ կարող ենք շահել նույն Եվրամիությանը։ Չգնալու դեպքում Հայաստանը կանսար Եվրամիության կոչին, Կալասի կոչին, այն որ պետք չէ մասնակցել այդ միջոցառումներին, ինչը նորից հեղինակության առումով գուցե Հայաստանի համար մի փոքր ձեռքբերում լիներ, բայց շոշափելի նյութական ինչպես առաջին դեպքում, այդպես էլ երկրորդ դեպքում ոչ կկորցնենք եւ ոչ էլ կշահենք։ Խոսենք նաև միջազգային լրահոսում ակտիվորեն քննարկվող մեկ այլ հարցի շուրջ։ Հյուսիսային Կորեան հաստատել իր զորքերի մասնակցությունը ռուս-ուկրաինական պատերազմին, այսինքն ռուսների կողմից նաև հյուսիսկորեացիներ են կռվում։ Սա ինչ նշանակություն կարող է ունենալ։ Նախ նշեք, որ դա նորություն չէ, բավական ժամանակ է արդեն, որ պաշտոնապես չէ։ Այո, պաշտոնապես նոր ճանաչեցին, բավական ժամանակ է, որ ուկրաինացիները դրա մասին խոսում էին, նույնիսկ ապացույցներ ունեին, հյուսիսկորեացի զինվորներ էին գերի վերցրել։ Մյուս կողմից պաշտոնապես Հյուսիսային Կորեայի
զինվորների հայտնվելը այդտեղ եւ ճանաչելը նշանակում է, որ աշխարհակարգում եւս մեկ տաբու կոտրվեց եւ այդ եւս մեկ տաբուն Հյուսիսային Կորեայի նկատմամբ տոտալ շրջափակումն էր, փաստացի Ռուսաստանը պաշտոնապես թույլ է տալիս հյուսիսկորեական բանակին մասնակցել գործընթացների իր տարածքում, որովհետեւ ի վերջո օրինակ Կուրսկը իր տարածքն է։ Մյուս կողմից պետք է նշենք մի կարևոր բան, որ ուկրաինացիները մի քանի անգամ հայտարարել են, ճիշտ ասած ես չգիտեմ իրականում այդպես է թե ոչ, բայց ուկրաինացիները հայտարարել են, որ հյուսիսկորեացիներին հիմնականում հանդիպում են ռուսական տարածքներում, այն տարածքներում, որտեղ ուկրաինական զորքերը հատել են Ռուսաստանի սահմանը եւ կարծես թե նրանց չեն հանդիպել ուկրաինական տարածքներում, Ուկրաինայի ինքնիշխան ճանաչված տարածքներում, որտեղ Ռուսաստանը ինքն է հատել սահմանը, այսինքն ռուսական զորքերն են կռվում։ Սա նշանակում է, որ Ռուսաստանը ամեն դեպքում փորձում է պահպանել միջազգային կարգի այս հատվածը, այսինքն հնարավորություն չի տալիս հյուսիսկորեացի զինվորներին անցնել իր տարածքից դեպի այլ պետության սահմաններ, ինչու այլ պետության, որովհետև դեռևս ոչ ոք բացի իրենցից չի ճանաչել այդ տարածքները ռուսական, այնպես որ դա դեռևս այլ պետության տարածք է։ Ես ենթադրում եմ, որ սա կապված է նրա հետ, որ Ռուսաստանում վստահ չեն իրենց հաղթանակի մեջ եւ պարտության դեպքում պետք է այնուամենայնիվ որոշակի նահանջի կամ հնարավորությունների կամ արդարացման ինչ որ բաներ ունենան իրենց մոտ։ Այսինքն սա նշանակում է նաև, որ ռուսները միայնակ ըստ էության չեն կարողանում պայքարել ուկրաինացիների դեմ, թե այստեղ խաղի մեջ ներքաշելու ավելի գլոբալ հեռակա։ Տեսեք, խնդիրը այստեղ այն չէ, նրանք միայնակ կարող են թե ոչ, խնդիրն այստեղ այն է, որ Պուտինին անհրաժեշտ են զինվորներ։ Նա ունի երկու տարբերակ։ Առաջին տարբերակն այն է, որ այդ զինվորներին նա շարունակի ստանալ Ռուսաստանի ներքին տարածությունից։ Դրա համար անհրաժեշտ է հավանաբար մոբիլիզացիա հայտարարել, իսկ դա շատ մեծ խնդիրներ կառաջացնի Ռուսաստանի ներսում իշխանության համար։ Մյուս կողմից այդ կամավորների հավաքագրման գործընթացը մանավանդ վերջին ամիսներին անընդհատ բողոքում են, որ լավ չի ընթանում, մարդիկ այլևս չեն ցանկանում գնալ մեռնել Պուտինի այդ անկեղծ լինենք ինչ որ ցանկությունների համար, դրանք կլինեն լուրջ թե անլուրջ, արդեն կարևոր չէ։ Եվ այստեղ երկրորդ տարբերակն է աշխատում, երկրորդ տարբերակը համաձայնություն ձեռք բերելն է այն պետության ղեկավարի հետ, որտեղ ոչ ոք չի կարող հակառակվել։ Հյուսիսային Կորեայում որևէ մեկը չի կարող հակառակվել, եթե նրան հրաման տրվի գնալ Ռուսաստան, Ուկրաինա սահման եւ կռվել ուկրաինացիների դեմ, մենք գիտենք թե ինչպիսի պետություն է Հյուսիսային Կորեան, եւ Պուտինը օգտվում է դրանից, կարողանում է օգտագործել այս հնարավորությունը, որպեսզի ինչպես ասում են եւ գայլերը գուշ լինեն եւ ոչխարները չսատկեն, փաստացի նա մոբիլիզացիա չի հայտարարում, նա ուրեմն իր ռուս զինվորներին, ռուս բնակիչներին իր դեմ չի լարում, մյուս կողմից կարողանում է ստանալ զինվորներ եւ կարողանում է շարունակել պատերազմը։ Պուտինն նաև հայտարարել է, որ տոնակատարությունների հետ կապված հրադադար է հայտարարելու կարճաժամկետ ըստ էության, երկարաժամկետ հրադադարի պատրաստ է Ռուսաստանը։ Նախ նշեմ, որ ինձ համար զարմանալի է, որ Պուտինը հայտարարում է, թե հրադադար է հայտարարելու, որովհետեւ պարզ չէ ուկրաինացիները հրադադար կհայտարարեն, թե ոչ։ Մեծ է հավանականությունը, որ ուկրաինացիները կարող են պահպանել այդ հրադադարը եւ իրենք կարող են հարձակվել, առավել եւս որ իրենք չեն հայտարարել թե համաձայն հրադադարին եւ հաշվի առնելով այն, որ օրինակ Ծաղկազարդի օրը Ռուսաստանը բավական մեծ կրակ բացեց Ուկրաինայի քաղաքների գյուղերի վրա, ինչը հակահումանիստական էր, ուկրաինացիները կարող են պատասխանել եւ դա բացառված չէ ընդհանրապես։ Ինչ վերաբերում է մեծ հրադադարի հարցին, այստեղ ես կարծում եմ կա մեկ այլ խնդիր, կա խնդիր կողմերի մոտեցումների չհամընկնելու եւ կողմերը ասելով ես այս դեպքում նկատի չունեմ Ռուսաստանը եւ Ուկրաինան, նկատի ունեմ բոլոր կողմերը։ Տեսեք, Ռուսաստանը իր պայմաններն է առաջ քաշում, ճանաչել 4 շրջանները ռուսական, Ուկրաինայում անցկացնել նոր ընտրություններ եւ այլն։ Այնպիսի պայմաններ, որոնք որ չեն կարող ընդունել լինել նույնիսկ Տրամպի համար, որովհետեւ ի վերջո Տրամպը ինչքան էլ որ նա փորձի փոխել Միացյալ Նահանգների դերակատարումը աշխարհում, կան որոշակի սահմաններ, որոնցից դուրս գալ նա չի կարող եւ ներքին պատճառներով եւ արտաքին պատճառներով եւ նաեւ չի էլ ցանկանում, որովհետեւ ի վերջո նա մնալու է մի նախագահ, որը կապիտուլյացիայի ենթարկեց Ուկրաինան, եթե այդպես լինի։ Ի վերջո պետք է ինչ-որ մի բան էլ Ուկրաինան ստանա։ Օրինակ Ուկրաինան կարող է ստանալ այն, որ ռուսները այլևս իրավունք չունենան մասնակցելու Ուկրաինայի կյանքին, բայց դա Ռուսաստանի համար ընդունելի չէ։ Տեսեք, փոխադարձ բացառող են մոտեցումներ։ Ռուսաստանը խոսում է Ուկրաինայի ներսում ռուսական մշակույթի ինչ-որ տարածություններ կամ գործողություններ իրականացնելու մասին, ինչը նշանակում է ակնհայտորեն խառնվել Ուկրաինայի ներքին կյանքին։ Այն էլ այն դեպքում, որ Ուկրաինայում հիմա հակառուսական շատ մեծ ալիք կա եւ մոտակա տասնամյակներում ես չեմ պատկերացնում, որ ուկրաինացիները ցանկանան այդպես մեծ շփվել ռուսների հետ,
շարքային ուկրաինացիների մասն է խոսքը, ոչ իշխանությունների։ Եվ այս պայմաններում խոսել այն մասին, թե Ուկրաինայի ներսում ինչ պետք է տեղի ունենա, սա նշանակում է Ուկրաինայի ինքնիշխանությունը դնել կասկածի տակ։ Ես կարծում եմ, որ սա ընդունելի չի կարող լինել Միացյալ Նահանգների համար, չի կարող լինել Տրամփի համար, եւ հենց դա է պատճառը, այս վերջին հայտարարություններն են պատճառը, որ Տրամփը խոսում է այն մասին, թե նա տեսնում է, որ Ռուսաստանում իրեն չեն հասկանում եւ չեն ցանկանում ավարտել պատերազմը եւ գուցե վերադառնան ճնշելու քաղաքականություն։ Եթե վերջնականապես տապալվի Թրամփի ջանքերը տապալվեն եւ ռուս-ուկրաինական ճակատումը ըստ էության առաջիկայում հնարավոր չլինի բեկում մտցնել, խոսքը խաղաղության հասնելու մասին է։ Դա իր ազդեցությունը կունենա Հարավային Կովկասի վրա, որտեղ շատերի գնահատմամբ Թրամփը եկել է խաղաղության լոզունգներով, եթե ռուս-ուկրաինական ճակատում չի կարողանում հասնել, գուցե հայացքը թեքի Հարավային Կովկաս եւ այստեղ փորձի ինչ-որ արդյունքների հասնել։ Տեսեք, եթե Տրամփը նման ցանկություն արտահայտի եւ նման գործողություններ իրականացնի, իհարկե նա կարող է հաջողության հասնել, որովհետեւ Ադրբեջանը Ռուսաստան չէ, Ալիևն էլ Պուտին չէ, նրան ընդհանրապես մի փոքր ավելի ճնշում է պետք, որպեսզի նա ստիպված լինի համաձայնությունների գնալ։ Բայց այստեղ հարցը մեկ այլ տեսակետից կցանկանայի ես դիտարկել։ Եթե իրավիճակը չփոխվի, եթե համաձայնություն չլինի եւ Ռուսաստանը եւ Ուկրաինան շարունակեն պատերազմը մոտ ժամանակներում 1 տարի, 2 տարի, 3 տարվա ընթացքում, իմ գնահատմամբ դա ներողություն Հայաստանի համար լավագույն դրսևորումը կլինի, լավագույն տարբերակը կլինի։ Ինչու՞, որովհետեւ պատերազմի ավարտը Ռուսաստանի պայմաններով նշանակում է Ռուսաստանի ձեռքերն ազատել եւ Ռուսաստանը վերադառնա մեր տարածաշրջան փորձելով ճնշել թե Հայաստանին, թե Ադրբեջանին, թույլ չտալ առանձին խաղալ, թույլ չտալ արտաքին քաղաքականություն վարել եւ այլն։ Ռուսաստանի պարտությունը ընդհակառակ անորոշություններ կմտցնի եւ մեր տարածաշրջանում եւս օրինակ Ադրբեջանը կարող է մտածել, թե այլևս Ռուսաստան չկա, այլևս որևէ խաղացող չկա փաստացի, քանի որ Միացյալ Նահանգներն էլ այս տեսակետից գուցե հետաքրքրություն չդրսևորեն եւ Ադրբեջանը փորձի ինչ-ինչ հարցեր ուժի միջոցով լուծել կամ ճնշումը մեծացնել Հայաստանի նկատմամբ, գուցե Թուրքիային փորձի օգտագործել Հայաստանին ճնշելու համար, իսկ իրավիճակը, որում մենք այսօր ենք, այսինքն ոչ մի կողմը առավելություն չունի, պատերազմը շարունակվում է, բացել է հնարավորությունների դաշտ։ Միակ խնդիրն այն է, որ Հայաստանի իշխանությունները պետք է փորձեն ինչքան կարող են ավելի շատ այդ հնարավորություններից օգտվել եւ ոչ թե հապաղեն, զգուշանան, վախենան եւ իհարկե պետք է 7 չափեր 1 կտրել, բայց ոչ 150 չափեր, 7-ը բավական է։ Ինչ անել այդ դեպքում։ Առաջին միտքը, որ գալիս է անմիջապես դա հապկից դուրս գալն է, երկրորդը Հայաստանի տնտեսական դիվերսիֆիկացիան է, նվազեցնել է ԵԱՏՄ-ի հետ համագործակցությունը այլ ուղղությունների հաշվին, տնտեսական նոր ծրագրեր են Եվրամիության հետ, ես հուսով եմ, որ մոտ ժամանակներս մենք այդ ուղղությամբ նորություններ կլսենք, իմ տեղեկություններով որոշակի գործողություններ պատրաստվում են եւ ամեն ինչ պետք է անել շատ արագ, շատ հստակ եւ չվախենալ ոչինչից։ Եվ վերջում այս համատեքստում Ադրբեջանն այսօր էլ հերթական ապատեղեկատվություն է տարածել, սա հենց հայկական կողմին է ուղղված, թե ավելի շատ միջազգային հանրության։ Հիմնականում միջազգային հանրությանը Ադրբեջանին անհրաժեշտ է ցույց տալ, որ այս փուլում, քանի դեռ մեր նշած իրավիճակները չեն փոխվել, դեռ համաձայնություն չկա ռուս-ուկրաինական ճակատում, դեռ Միացյալ Նահանգները հետաքրքրություն շատ մեծ չի դրսևորում մեր տարածաշրջանի նկատմամբ։ Այս իրավիճակում սահմանը հանգիստ չէ, կայունություն չկա իրավիճակ, չկա այնպիսի իրավիճակ, որի դեպքում որ Հայաստանը եւ Ադրբեջանը կարող են իրար ձեռք սեղմել, նստել սեղանի շուրջ, ինչ-որ բան ստորագրել եւ ստանալ խաղաղություն, բացել ճանապարհներ եւ այլն, որովհետեւ ուղղակի այս պահին Ալիևին եւ Ադրբեջանին ընդհանուր առմամբ ձեռնտու չէ Հայաստանի հետ ունենալ խաղաղություն, բացել սահմանները եւ ճանապարհները, ինչու որովհետեւ առաջին հերթին Ադրբեջանում կարծում են, թե ինչ որ ժամանակ անց կարող են ստանալ ավելին, եւ երկրորդը Ադրբեջանը շարունակում է ճնշումները Հայաստանի նկատմամբ եւ գտնում է, որ իրենք արդեն Հայաստանի ժողովրդի լեզվով ասած ներողություն այդ խոսքի համար Հայաստանի թայե չեն։ Հայաստանը ավելի ցածր կարգի երկիր է, քան իրենք, իսկ դա նշանակում է, որ իրենք պետք է թելադրեն եւ Հայաստանը պետք է ենթարկվի։ Քանի դեռ այս երկու մոտեցումները կան, համաձայնություն որպես այդպեսին չի կայացվի եւ քանի դեռ այդ մեր նշած մնացած բոլոր հարցերում փոփոխություններ չկան։ Բայց եթե փոխվի այս մոտեցումը, օրինակ Ադրբեջանի ճնշեն եւ ցույց տան իր տեղը, որ նա պետք է լինի, ցույց տան, որ նա անկախ 44-րդ պատերազմի արդյունքներից Հայաստանի եւ Վրաստանի համարժեք պետությունը, գուցե Ադրբեջանը գնա համաձայնությունների։ Շնորհակալություն։
Հեռանկարում անվտանգային քաղաքականության հետազոտական կենտրոնի փորձագետ Ռոբերտ Ղևոնդյանն էր։ Վերանորոգման նոր ծրագրի շրջանակում եկամտահարկի վերադարձի օրենքից օգտվող հազարավոր ընտանիքներ հնարավորություն ունեն ստանալու ֆինանսական աջակցություն, մանրամասները մեր վերջին տեսանյութում։ Հայրենիքը սկսվում է քեզնից, քո ընտրությունից, քո գործից։ 28 տարի շարունակ իդեալ համակարգը լինելով իր հաճախորդների ընտրությունը դարձել է որակի եւ վստահության խորհրդանիշ։ Այս անգամ իդեալ համակարգը առաջարկում է մինչև 2.5 միլիարդ դրամի վերանորոգման սերտիֆիկատներ եկամտահարկի վերադարձի օրենքի շահառուներին։ Սա մեծ եւ լավ հնարավորություն է հատկապես երիտասարդ ընտանիքների համար, ովքեր ունեն բնակարան վերանորոգելու խնդիր, օգտվեն այս հրաշալի ակցիայից եւ խորհուրդ եմ տալիս մի փոքր շտապեն, որովհետեւ ժամանակը շատ սուղ է։ Իդեալ համակարգը ձեր երազանքի տունը վերածում է իրականության։ 5000 ընտանիք կստանա 500,000 դրամի արժողությամբ վերանորոգման սերտիֆիկատ։ Իսկ ստանալը պարզ է եւ հասանելի բոլորին։ Ընկերությունը հաշվի է առել նաեւ իր հաճախորդների մտահոգությունները։ Սերտիֆիկատները ստանալու համար պարզապես անհրաժեշտ է այցելել idealsystem.am կայք, լրացնել համապատասխան դաշտերը եւ մոտենալ իդեալ համակարգի խանութ սրահ։ Որոշ հաճախորդների շրջանակներում կար նաեւ մտահոգություն, որ իրենց նորակառույց բնակարանները դեռ պատրաստ չեն կամ հանձնվելու են 1, 2 կամ 3 ամիս հետո։ Իդեալ համակարգը այդ խնդիրները լուծում տվել, հաճախորդները հնարավորություն ունեն կատարել իրենց գնումները այսօր եւ ապրանքները ստանան որպես առաքում մինչեւ 6 ամիս ժամկետում։ Դիմումներն ընդունվում են մինչև սույն թվականի հունիսի 1-ը, իսկ սերտիֆիկատները կիրառելի են մինչև դեկտեմբերի 30-ը։ Վերանորոգման սերտիֆիկատի միջոցով հնարավոր է վճարել գնման մինչև 10%-ը եւ համատեղելի է բոլոր գործող ակցիաների ու զեղչերի հետ, դրանք դարձնելով ել ավելի շահավետ։ Իդեալ համակարգի համար կարևոր է ոչ միայն սեփական աճը եւ զարգացումը, այլ նաեւ այն ազդեցությունը, որ իր գործունեությունը կարող է ունենալ երկրի զարգացման, հասարակության եւ շրջակա միջավայրի վրա։ Ընկերությունը իր մշտական ներդրում ունի երկրի զարգացման գործում։ Իդեալ համակարգը առավելագույնի է հասցնում օրենքով նախատեսված հնարավորությունները, շարունակելով իր վստահ առաջընթացը։ Ընկերության մշտական նորարարությունը, որակը եւ հոգատարությունն են այն շարժիչ ուժերը, որոնք կնպաստեն Հայաստանում վերանորոգման որակի բարձրացմանը։ Գործիր այնպես, որ ապագան քեզ շնորհակալ լինի։ Հիփսիմե Ավակյան, Հայկ Սուքիասյան, Հորիզոն։ Շանթի եթերում լրատվությունն այսօր այսքանն էր, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մաղթելով խաղաղ եւ բարի գիշեր։